իհարկե շատ լավ կլիներ, որ նաև մեր գործընկերներն մասնակցեն, ափսոսում եմ դրա համար, որ մենք այս աշխատանքը չսկսենք, որտեղ բոլորի ծրագրերում կային շատ լավ դերույթներ, որոնք պետք է մենք համալսարանը դեր կարողանանք շնորհել մեր խաղը։ Իհարկե, ունեմ մարդու իրավունքը, եւ իր իրավունքով կարող է ընդհանրի առաջնորդել։ Այնպես որ հիմա մենք մեր օրակարգը հաստատենք Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի նորընտիր անդամների 2016 թվականի հոկտեմբերի 10-ի առաջնորդի օրակարգի հաստատելու մասին։ Օրակարգը պայմանված է, չէ՞, հարգելի անդամներ, ովքեր եք ոն Պետրոմ Բերյանը։ Դե Սերապաչկա, ասում ենք երկրորդ հարցին, Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Գյումրի համայնքի ապագայում կապակցությունների ստեղծման մասին։ Ու գիտեք, որ խմբակցություններ են ստեղծվելու, այստեղ մետրում եմ անջատեկաց էր միջայնքներից։ Ուրեմն, գիտեք, որ հիմա քաղաքականացված է Մարմինը, այսինքն, այսպես ասենք, որ փոքր ազգային ժողովի պես մենք աշխատանք պետք է ծավալենք, ունենանք մենք խմբակցություններ, և այդ խմբակցությունները մեր ավագ ընկեր, ավագ ավագանի Գրիգորյանը ծառայած, որ խմբակցություններ, որոնք ունեն տարբեր անդամներ, Հալասանյան դաշինքում 17 անդամ, նոր բնակարանաբար 8 անդամ, Փարգավաճ Հայաստանը, Լիլացանի 4 անդամ և Գալա Հուսակությունը ունի 4 անդամ։ Այնպես որ հիմա պետք է մեր խմբակցությունները ձևավորված են, արդեն տեղերը իսկ լրիվ հատկացված են, պետք է աշխատենք, որպեսզի լինեն նաև ընդրության արդյունքում խմբակցության ղեկավար, քարտուղար, ըստ ընդհանուր կարգի մենք պետք է կարողանանք աշխատել, եւ այս բոլոր հարցերը լուծենք։